Երբևէ զգացել եք, որ ձեր անհատականությունը պարզապես մի շարք ռեակցիաներ է, կախված նրանից, թե ում հետ եք։ Այս զգացողությունը հաճախ հայտնվում է նրանց մոտ, ովքեր մանկուց սովորել են հարմարվել։ Եթե անհրաժեշտ էր լինել հարմարավետ, չվիճել, հարթել անկյունները, ապա հոգեկանը սովորել է գոյատևել հարմար ողականության միջոցով։ Ավելի հեշտ է դառնալ համապատասխան, քան ռիսկի դիմել կոնֆլիկտի կամ մերժման։ Ժամանակի ընթացքում սա սովորություն է դառնում։ Դուք սկսում եք կասկածել ձեր յուրաքանչյուր ճաշակի, որոշման, ռեակցիայի մեջ։ Մտածում եք, արդյոք սա իսկապես իմն է, թե ես պարզապես կրկնօրինակում եմ։ Եվ առաջանում է մի զգացում, թե դուք կայուն ես չունեք։ Բայց անհատականության բացակայությունը չի նշանակում, որ ներսում դատարկ է։ Սովորաբար դա նշանակում է, որ դուք չափազանց երկար եք գոյատևել, այլ ոչ թե ապրել։ Ձեր իրական հատկանիշները ոչ միտեղ չեն անհետացել։ Դրանք պարզապես ավելի լուռ են դարձել, թաքնվելով վախերի, սպասումների և դուր գալու ցանկության շերտերի տակ։ Երբ հայտնվում է անվտանգ միջավայր և դուք սկսում եք անկեղծորեն հարցնել ինքներդ ձեզ, իսկ ինչ եմ ուզում հենց ես, ներքին եսը աստիճանաբար դրսևորվում է։ Երբեմն դուք անձնական չեք, դուք պարզապես վաղուց ձեզ թույլ չեք տվել լինել ինքներդ ձեզ։ Պահպանեք այս տեսանյութը, որպեսզի չկորցնեք այս կարևոր միտքը, և ուղարկեք նրան, ով հիմա